Տեսեք, քանի որ Հայաստանում, Հայաստանից ԱՄՆ արտահանվում է, արտահանման ծավալների մեջ շատ ԱՄՆ չնչին տոկոս է կազմում, մոտավորապես 20-ից 50 միլիոն դոլարի արտահանում է արվում, համեմատաբար Ռուսաստանի, որը միլիարդը գերազանցում է, էական մեծ ազդեցություն չի ունենալու, որտեղ այդ արտահանվող ապրանքի, եթե չհաշվենք, տեսեք, արտահանվող ապրանքները հիմնականում Հայաստանից ԱՄՆ թանկարժեք մետաղներն են, ոսկյա զարդեր եւ գյուղմթերքներ, այդ թվում կոնյակ, գինի։ Կոնյակի գինու սպառման շուկան Ամերիկայում հիմնականը այնտեղի հայերն են, հիմնված է այնտեղի հայերի հիման վրա, նաև հատիկ անդեղեն էլ է արտահանվում ձավար, բղուր, հաճար, եւ թարմ պտուղ բանջարեղեն կարելի ասել չի արտահանվում, չգիտեմ մեր հայրենակիցները գիտեն թե չէ, Ամերիկայում առ այսօր մինչեւ այս պահը արգելված է թարմ ծիրանի արտահանումը։